սունված հանդիպում ունեմ եւ չեմ կարող դրա արցունը պատի ինչ կարող եք ասել ռուսաստանի նողվածան այս լարված հարաբերությունները դուք ինչով եք բացադրում ինչու են այսքան լարված եթե կարելի է այդ հարցը ուղեկ արտակին հարաբերությունների հանձնաժողովից որեւեմ մեկի շատ եմ մտահոգում Բայց եթե կարելի, եթե կարելի արդեն պատասխանեցի ձեր արձանագրի։ Իշխող Խաղաղաքացիական պայմանագիր խմբակցության աջակցողներն այսօր խորհրդարանում հրաժարվում էին խոսել հայ-ռուսական լարված հարաբերությունների մասին։ Միակը, որ հանձն առավ փակագծեր ցածել, պաշտոնության հանձնաժողովի անդամ, պաշտոնության նախին փոխնախարար Գագիկ Մելքոնյանն էր։ Դե իրանք ուզում են, որ ասենք մենք ո՞նց եղել ենք, մեր պետությունը ինչ էլ լինի։ Այսինքն մեր փոխարեն իրենք որոշումներ կայացնեն ռուսական իշանությունները։ Вас мне к нему использовать, что мы к моей республике համար որոշում կայացնանք Վերջին շրջանում կտրուկ լարվել են ռազմավարական դաշնակիցներ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները։ Մոսկվան անցած շփատ Արտգորս նախարություն կանչեց Հայաստանի դեսպանին, իջ դժգոհությունները հայտնելով հայ-ամերիկյան զորավարժությունների հրոմի ստատուտի վaverացման, Փաշինյանի տիկնոջ Աննա Հակոբյանի Կիև կատարած այցի ու հումանիտար օգնություն դրամադրելու վերաբերյալ, ինչպես նաեւ Բողոքին նոտա ներկայացրեց դեսպան Վաղարշակ Հարությունյանին, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի Մարիա Զախարովայի հասցեին առած հայ Այս լարվածության ֆոնին Վարչապետ Փաշինյանը նախոր շապատ հինգ երկրների ղեկավարների հետ հեռախոսազրույցներ ունեցավ, այդ թվում ԱՄՆ-ի եւ Իրանի հետ քննարկելով հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակը։ Դաշնակից երկրի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հնարավոր զրույցի մասին ոչինչ չհաղորդվեց, ինչից կարելի է ենթադրել, որ Փաշինյանը Պուտինին չի զանգահարել։ Ինչու՞, ո՞րն է պատճառը։ Իմ կարծիքով պատճառային է, որ արդեն երկու երեք անգամ մեր երկրին նեմ էսկալացիայի դեր ունեցել։ Մենք դիմել ենք ոչ հապկն արձագանքի, ոչ էլ մեր դաշնակից պետությունը։ Ասել են, որ դա սահմանային կարի վեր են եւ արդեն իմաստ չկա իրենց դիմելու։ Անիմաստ է զանգել։ Այո, անիմաստ է։ Նախորդին Ռուսաստանի արտգործնախարարը կրկին ափսոսանքեր հայտնել այսօր Հայաստանում մեկնարկած հայ-ամերիկյան զորավարժությունների կապակցությամբ։ Սերգեյ Լավրովը տարօրինակ էր համարել ՀԱՊԿ զորավարժություններից հրաժարվելու և հայ-ամերիկյան զորավարժություններ անցկաստնելու Երևանի որոշումը։ Իշխանական падգամավորը սակայն հակադարձում է։ Լավրովի ասածները չպետք է հիմք ընդունել, քանի որ Ռուսաստանի արտգործնախարարը երբեք հայանը պաստ լուծումներ չի առաջարկում։ Ինքան անընդհատ ուզումա որ մի երկիրը տանի կորցանում։ Լավրովը Այո, Լավրովը, ես իր ծրագրերը, տեսե՛լ եք, որ ասենք հայանպաստ լինեն։ Գագիկ Մելքոնյանն ասում է, որ Երևանը պետք է փնտրի նոր բարեկամներ, միջևորըսսները Հայաստանը միշտ հույսը դրել է Ռուսաստանի վրա։ Ռուսաստանն էլ այնպիսի պայմաններ է ստեղծել, որ կամ պետք է լինի Ռուսաստանը կամ Թուրքիան։ Մենք միշտ ողրոշել ենք, որ Ռուսաստանը։ Ու նվիրվել ենք Ռուսաստանին միջև վերջ բայց ոչ թե վերջապես ուրիշ երկրներին կամ որ մենք պետք է բարեկամություն անենք նայ ուրիշ երկրների հետ մենք ի մեզ ու մենք բարեկամություն անել Ղրկաստանի հետ եվրոպական պետությունների հետ եւ միջազգային հանգների հետ Իրանի հետ Տարբեր այո Իրանի հետ ամերիկյան զորավարժությունները ինչպես եք գնահատում որը գրքին մտահոգություն է առաջ բերել ռուսների մոտ Մենք որոշում ենք ու մեծ զորավարժություն անենք նրանք դելանում ենք Ով ինչ կմտածի, դու մտածე։ Անդիմությունից մի ձեռահանգում են։ Հայ-ռուսական հարաբերությունների վերջին շրջանի լարվածությունը կարող է վտանգավոր հետևանքներ ունենալ։ Պատիվ ունեմ խնבակցյան քարտուղար Տիգրան Աբրահամյանը շեշտում է անկախ խնդիրներից Ռուսաստանը տարածաշրջանում շարունակում է մնալ գլխավոր դերակատար եւ բոլոր գործընթացներում ունի ազդեցություն հետեւաբար այսպիսի իրավիճակում Ռուսաստանի դեմ դեմարշը կարող է հայաստանի եւ արցախի համար ունենալ շատ ծանր հետեւանքներ Դրան զուգահեռ ոչ միայն Թուրքիան եւ Ադրբեջանը աշխատում են Ռուսաստանի հետ իրենց շահերը առաջ մղելու համար այլ ակն հայտօրեն Թուրքիան գալիս է առաջին պլան Եվ ոսի լավիճակում չեմ կարծում թե Հայաստանը եւ Արցախը գտնվի որևէ միամիտ մարդ, որ կարող է մտածել թե իրադարձությունները մեր համար կարող են դրական որևէ արդյունք ունենալ։ Անդիմադիր դաշնակցության համոզմամբ հայ-ռուսական հարաբերությունների լարվածության պատճառը Հայաստանի կողմից արտակին քաղաքական վեկտորի փոփոխությունն է։ Այսինքն Հայաստանը վեկտորի փոփոխություն է անում դեպի որան վտանգային համագործակցություն։ Փորձ են անում դեպի արևմուտք շեղվել բայց կարծեմ արևմուտքում, իրանք որ արևմուտք են, դ Testumen Թուրքիային։ Ֆրանսիան հաստանից արևմուտք չի Երևում, ոչ էլ Միացյալ Նահանգներն են Երևում։ Այս տարածաշրջանի համար պատմականորեն պայքարել են Ռուսաստանը եւ Թուրքիան։ Ամենésոր հաշվապետները շատ ցխան։ Ես չեմ ուզում Glastonbury-ի խոսքերը շիացնել, դուք ինքներդ հիշում եք անգլերական նավերը եւ հայկական սարերի մասը։ Արտաքին քաղաքական վեկտորի փոփոխության մասին ուղիղ հայտարություն Հայաստանի իշխանությունը չի արել։ Սակայն անցած շաբաթ վարչապետ Փաշինյանն իտալական լա ռեպուբլիկայի տված հartzazrutyun ռազմավարական սխալ էր համարել անվտանգային